Ողջույն, արի միասին սովորենք հայերեն։ Let's learn Armenian together. Բարի լույս, ինչ է պատահել։ Բարի լույս, ինչ է պատահել։ Good morning, what happened? Բարի լույս, աշխատանքի գալիս, թրջվել եմ։ Բարի լույս, աշխատանքի գալիս թրջվել եմ։ Good morning, I got wet coming to work. 10 րոպե առաջ արդեն անպամած եղանակ էր, բայց դեռ չէր անձրևում։ 10 րոպե առաջ արդեն անպամած եղանակ էր, բայց դեռ չէր անձրևում։ 10 minutes ago it was already cloudy, but it wasn't raining yet. Բախտդ բերել է։ Եղանակի տեսությամբ հայտնեցին, որ երեկոյան կլինի կայծակ, անձրև և ամպրոպ։ Բախտդ բերել է։ Եղանակի տեսությամբ հայտնեցին, որ երեկոյան կլինի կայծակ, անձրև և ամպրոպ։ You are lucky. According to the weather forecast, there will be lightning, rain and thunder in the evening. Տեսնես կկարողանանք աշխատանքից շուտ դուրս գալ։ Ես անձրևանոց չունեմ։ Տեսնես կկարողանանք աշխատանքից շուտ դուրս գալ։ Ես անձրևանոց չունեմ։ I wonder if we can leave work early. I don't have a raincoat. Դա անհնար է, քանի որ մենք երեկոյան ժամը 5-ին ժողով ունենք։ Դա անհնար է, քանի որ մենք երեկոյան ժամը 5-ին ժողով ունենք։ It's impossible because we have a meeting at 5 o'clock in the evening. Բայց մի անհանգստացիր, միասին տաքսիով կգնանք։ Բայց մի անհանգստացիր, միասին տաքսիով կգնանք։ But don't worry, we will go by taxi together. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։